Այսօր կխոսեմ մի շատ հետաքրքիր հասկացության տոկոսադրույքի մասին։ Եթե ոչ գիտական, պարզ եղանակով փորձեմ բացատրել տոկոսադրույքը, դա այն գումարն է, որը դու վճարում ես որոշակի ժամանակով ինչ-որ ավելի մեծ գումար օգտագործելու իրավունքի համար։ Ասասներս ցույց տամ օրինակի ձևով։ Ենթադրենք այժմ դու ունես $100. Սա դու ես, սա ես, և ես քեզ խնդրում եմ, որպեսզի այդ $100-ը պարգով տաս ինձ։ Հաջորդ տարին, գումար երբ տաս ինձ, հաջորդ տարին ես ունենում եմ $100, որը պետք է վերադարձնեմ քեզ։ Երբ ես այդ $100-ը վերադարձնեմ, դու հավելյալ ֆինանսական ոչ մի շահույթ չես ունենալու։ Պարզապես վերադարձնելու եմ քեզ այն գումարը, որը դու արդեն ունեիր։ Բայց ենթադրենք դու ինձ ասում ես, որ ես քեզ կտամ $100, եթե դու հաջորդ տարի ինձ վերադարձնես $110-ը։ Այսինքն հաջորդ տարի $110 վերադարձնեմ քեզ։ Այս $110-ը կլինի $100 գումարած $10։ Հենց այս $10 հավելյալ գումարը այն արժեքն է, որը ես վճարելու եմ քեզ քո $100-ը մեկ տարվա ընթացքում օգտագործելու համար։ Ստացվում է, ես քեզ տալիս եմ հավելյալ $10, որպեսզի պարզեմ, թե այս հավելյալ $10-ը, որը ես քեզ վճարելու եմ, քո նախնական գումարի քանի տոկոսն է։ Ես 10-ը կբաժանեմ 100-ի և կստանամ 10%։ Ստացվում է, որ դու ինձ գումար ես տվել 10% տոկոսադրույքով։ Այս տրամաբանությունը նույն է ցանկացած գումարի դեպքում։ Օրինակ, եթե դու ինձ տայր ոչ թե 100, այլ $1000, զրոն ավելացնենք, հաջորդ տարի ես պետք է վերադարձնեի քեզ այս 1000-ին գումարած իր 10%-ը, որը կլիներ $1100. Այս դեպքում քո շահույթը կլիներ արդեն $100. Կստացվեր դու ինձ էլի գումար ես տվել 10% տոկոսադրույքով։ Այս ամենը տոկոսադրույքը հասկանալու համար ելակետային հասկացություններ են։ Սակայն նշեմ, որ տոկոսադրույքը լինում է երկու տեսակի՝ պարզ և բարդ։ Իմ ասասները ցույց տամ օրինակի տեսքով։ Մի քիչ տեղ բացենք։ Ահա, մի քիչ լավ էլ բացեցինք։ Ենթադրենք գումար ես տալիս 10% տարեկան տոկոսադրույքով, և քո նախնական գումարը $100 է։ Եվ քանի որ տոկոսադրույքով գումար տալու դեպքում դու ստանում ես շահույթ, ենթադրենք ցանկանում ես պարզել, թե 10 տարի հետո դու որքան գումար կստանաս, եթե այս նախնական գումարը տրամադրես տոկոսադրույքով ինչ-որ մեկին։ 10 տարի հետո 0 տարին, այսինքն նախնական տարին $100, առաջին տարին դու կստանաս $100 գումարած 10%-ը, այսինքն $110, երկրորդ տարին կստանաս արդեն նորից $100 գումարած իր 10%-ը, $120, երրորդ տարվա դեպքում $130, և այսպես շարունակ։ Այս տրամաբանությամբ 10-րդ տարում դու կունենաս արդեն $200, որից $100-ը կլինի քո նախնականը, այս $100-ը, իսկ ևս $100-ը կստանաս քո տոկոսադրույքի դիմաց։ Տոկոսադրույքի տրամադրման այս եղանակը բավականին պարզ է, դրա համար էլ կոչվում է պարզ տոկոսադրույք։ Հիմնական սկզբունքը կայանում է նրանում, որ ամեն տարի ավելացնում ես նախնական ավանդի վրա, նախնական $100-ի վրա, ինչպես արեցինք մենք այստեղ։ Այժմ ներկայացնեմ բարձ տոկոսադրույքը։ Բազիսային տարին, այսինքն սկզբնական տարին 100, առաջին տարին 110, քանի որ 100-ին գումարեցինք իր 10%-ը, իսկ երկրորդ տարին շատ կարևոր է, քանի որ հենց այստեղ է երևում պարզ և բարձ տոկոսադրույքների միջև տարբերությունը։ Եթե պարզի դեպքում երկրորդ տարին լինելու էր 100-ին գումարած իր 10%-ը, այս դեպքում իրավիճակը այլ է, գումարվում է ոչ թե սկզբնական տարվան, այլ նախորդ տարվան, նախորդ տարին 110-ն է։
Այսինքն ստացվում է 110-ին գումարած 110-ի 10%-ը, այսպես, որը հավասար է 100 անգամ 1.1-ի քառակուսի, որն իր հերթին կազմում է $121. Երրորդ տարվա դեպքում տրամաբանությունը նույնն է. 121-ին, 121-ը, որովհետև նրա նախորդ տարին է, մենք չենք հաշվում այս դեպքում սկզբնական բազիսային տարվա համար, հաշվում ենք նախորդ տարվա, իսկ երրորդ տարվա նախորդ տարին երկրորդ է, այսինքն 121, գումարած 121-ի 10%-ը, որը հավասար է 100 անգամ 1.1-ի խորանարդ. Այստեղ օրինա չափություն կա, նկատում եք, երկրորդ տարվա համար ստացվում է 100 անգամ 1.1-ի քառակուսի, երրորդ տարվա դեպքում 100 անգամ 1.1-ի խորանարդ, որը կկազմի երրորդ տարին, իսկ արդեն 10 տարի հետոն կհաշվենք 100 անգամ 1.1-ի 10 աշճան, որը հավասար է հաշվիչով հաշվելու դեպքում 259. Այսպիսով ունեցանք երկու մոտեցում. Առաջինի դեպքում հաշվում էինք միշտ սկզբնական գումարի հիման վրա, իսկ երկրորդի դեպքում ոչ թե սկզբնական 100-ի, այլ ամեն նախորդ տարվա համար. Տարբերությունը ստացվեց $59. Այսինքն, երբ որ առաջին պարզ տոկոսադրույքի դեպքում ունեինք 200, այս անգամ ունեցանք 259. Երկու մոտեցումների դեպքում արդյունքները տարբեր եղան. առաջինից երկրորդի տարբերությունը $59 է. Ահա այսպիսի երկու տեսակ ունի տոկոսադրույքը, պարզ և բարդ տոկոսադրույքներ։